Շնորհակալություն, շատ չերկարացնեմ հարցը, թե ամերիկացի գործընկերները, թե դուք նշեցիք, ասենք, դուալ հարաբերությունները Միացյալ Նահանգների եւ մեր հարևանների, չէ, որոնք որ շատ դեպքերում կարևորագույն են, ինչպես Իրանի դեպքում կամ Ռուսաստանի դեպքում, շատ դեպքերում կարևոր են, հա, Թուրքիայի եւ Վրաստանի հետ կապ։ Եվ այս ամեն ինչի մեջ մենք տեսնում ենք, որ կա հայ-ամերիկյան հարաբերությունների ամենազրոական մակարդակ, ինչը զարմանալի է, եթե նայում ես քարտեզին, այդպես չի կարող լինել։ Չենք կարող ասել, թե մեր իշխանություններն էլ պրոարևմտյան չեն։ Տարբեր տիպի պրոարևմտյան հայտարարություններ են անում, լիբերալ հայտարարություններ, չգիտեմ, LGBT իրավունքներ եւ այլ եւ այլ։ Հիմա ինչի՞ց է, որ այդպես է։ Եվ դրան ավելացնեմ նաև հետևյալը, ասենք Թրամփի դեպքում հասկանալի էր, Թրամփը տանում էր իզոլյացիոնալիստական խորը քաղաքականություն, հա, իսկ Բայդենը փորձում է բացվել աշխարհին եւ կոնկրետ եղավ նաեւ ցեղասպանության ճանաչում, բայց այս ամեն ինչից հետո, ասենք ամերիկացի գործընկերները օրինակ նշում են, որ չի լինելու լուրջ առաջընթաց այս հարաբերությունում։ Սա մի հարց է եւ կա արդյոք արդեն ձևակերպված քաղաքականություն ռեգիոնների վերաբերյալ, մասնավորապես մեր ռեգիոնի վերաբերյալ, թե սրանք ընդհանրապես ենթադրություններ են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նախ ասեմ, որ Միացյալ Նահանգները երբեք մեր ռեգիոնի վերաբերյալ ռազմավարություն չի ունեցել, երբեք մեր ռեգիոնի վերաբերյալ առանձին մշակված քաղաքականություն չի ունեցել, Միացյալ Նահանգները ունեցել են գլոբալ ռազմավարություն տարածաշրջանի նկատմամբ, բայց մեր հարավային Կովկասի մասին ռազմավարություն երբեք չի եղել։ Բնականաբար կան մշակված որոշակի սցենարներ, բայց դրանք ռազմավարություն չեն։ Օրինակ Աֆղանստանի ստրատեգիա, Կենտրոնական Ասիայի երկրների ստրատեգիա, բայց հարավային Կովկասի վերաբերյալ ստրատեգիա որպես այդպիսի երբեք չի եղել եւ ըստ էության հիմա էլ կարծում եմ, որ չի լինելու։ Սա առաջին, երկրորդ հարցին որպես ի պատասխան, ինչ վերաբերում է հայ-ամերիկյան հարաբերություններին, ճիշտ եք նկատում, հայ-ամերիկյան հարաբերությունները զրոյական մակարդակի վրա են գտնվում եւ նույնիսկ եթե համեմատենք մեր պատմական անցյալի հետ, ես մի փոքր ներկայացրեցի, պատմական անցյալից զատ նաև համեմատության մեջ, եթե նայենք, օրինակ ակնհայտ է, որ մենք այս դեպքում պետք է ոչ թե Վրաստանի հետ համեմատենք, որտեղ Վրաստանը Միացյալ Նահանգների համարում է ռազմավարական դաշնակից, այլ պետք է համեմատենք գոնե Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը շատ ակտիվ շփումներ ունի Միացյալ Նահանգների հետ, բարձր մակարդակի շփումներ ունի Միացյալ Նահանգների հետ, շատ ակտիվ հանդիպում են պաշտպանության գերատեսչությունների ղեկավարները, պետքարտուղարները եւ նախկին եւ ներկա հանդիպում են Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետ, պետքարտուղար այն ժամանակ դեռ Թիլերսոնը հանդիպում ունեցել էր Ալիևի հետ, հետո Թիլերսոնը եւ Մատիսը միասին հանդիպում էին ունեցել Ադրբեջանի արտգործնախարարի եւ պաշտպանության նախարարի հետ, այսինքն իրենց մոտ շատ ավելի խորը համագործակցություն կա ու այդ են դեպքում, որ իրենց նախադրյալները հարաբերությունների կարգավորման եւ խորացման այդքան շատ չեն։ Այսինքն համայնք չունեն, համայնքը լոբիստական կազմակերպություններ չունի, ընդհանրապես լոբիստական կազմակերպությունների մասին խոսելիս կարծում եմ պետք է հասկանանք, թե ինչեր իրենց ներկայացնում են լոբիստական կազմակերպությունները, որոնք հիմք են մեր հարաբերությունների խորացման համար եւ ըստ էության օրակարգը մեծ հաշվով հենց այդ լոբիստները վերցրել են իրենց վրա։ Լոբիստական կազմակերպությունները Վաշինգտոնում լինում են երկու տեսակի՝ էթնիկ եւ պրոֆեսիոնալ լոբիստական կառույցներ։ Էթնիկ կառույցները դրանք դասական օրինակ է, օրինակ հայկական լոբիստական կառույցները, հունական, հրեական լոբիստական ազգային կամ փոքրամասնությունների, ազգային փոքրամասնությունների այս դեպքում լոբիստական կառույցներ են, որոնք հստակ շահ ունեն առաջ մղելու իրենց պետության պատմական հայրենիքի կամ համայնքի ընդհանուր շահերը։ Իսկ պրոֆեսիոնալ լոբիստները նրանք են, որ դու փող ունես, հարուստ պետություն ես, ենթադրենք Սաուդյան Արաբիայից կամ, չգիտեմ, այլ պետությունից, այդ Վաշինգտոնում լոբիստական գործունեություն իրականացնելու կարիք ունես, փողը վճարում ես, այդ մարդիկ համար կազմակերպում են քո լոբիստական աշխատանքը, ակտիվ աշխատում են կոնգրեսի հետ, ներկայացուցիչների պալատի հետ, սենատի հետ, պետդեպարտամենտի հետ, Սպիտակ տան հետ, եւ Ադրբեջանը այդ պետություններից մեկն է, ի դեպ, Ադրբեջանը շատ ակտիվ փող է ծախսում Վաշինգտոնում, շատ ակտիվ աշխատանքներ է իրականացնում, շատ ակտիվ աշխատում ակադեմիական շրջանակների հետ, գիտահետազոտական կենտրոնների հետ, առանձին անհատների հետ, առանձին քաղաքական գործիչների հետ, կոնգրեսում բարեկամական խումբ է ձևավորում եւ սկսում է հզորացնել այդ բարեկամական խումբը ներկայացուցիչների պալատում, ունի սենատորներ իրենց ազդեցության տակ գտնվող, այսինքն Ադրբեջանը հասկանում է, որ բալանս պետք է ստեղծի հայկական ազդեցությանը Միացյալ Նահանգներում եւ այդ փորձում է կոմպենսացնել փողով, չունի համայնք, ունի փող։ Նույնը անում է Թուրքիան։ Թուրքական կառավարությունը նույնպես լուրջ ֆինանսական միջոցներ է ծախսում լոբիստական գործունեության վրա եւ ակնհայտ է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը այստեղ իրար հետ համատեղ աշխատում են, օրինակ թուրքական բարեկամական խմբի անդամների մի մասը, նաեւ ադրբեջանական բարեկամական խմբի մաս է կազմում Միացյալ Նահանգների
ներկայացուցիչների պալատում։ Այնպես որ այս մրցակցությունը այնտեղ կա, բայց մենք ունենք կարևոր առանձնահատկություն, մեր կարևոր առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մենք ունենք կազմակերպված համայնք։ Եվ մանավանդ դեմոկրատական կուսակցության նախագահի հետ շատ ավելի էֆեկտիվ ենք միշտ աշխատել, քան հանրապետականների հետ։ Պատճառը կայանում է նրանում, որ մեր համայնքը Միացյալ Նահանգներում բնակվում է հիմնականում այն նահանգներում, որոնք որ դեմոկրատական են։ Օրինակ Կալիֆոռնիան համարվում է դեմոկրատական նահանգ, այսպես ասենք կապույտ նահանգ, միշտ ընտրում են դեմոկրատներին եւ շուրջ 50 կոնգրեսական կա ներկայացված Միացյալ Նահանգների կոնգրեսում Կալիֆոռնիայից, բնականաբար հայերը Կալիֆոռնիայում ազդեցիկ են եւ կոնգրեսականների միջոցով կարող են ինչ-ինչ հարցեր, ինչ-ինչ բանաձևեր եւ ինչ-ինչ հայտարարություններ կոնգրեսում մղել առաջ։ Այս առումով իհարկե ակնհայտ է, որ նաև մյուս նահանգներում, որտեղ հայեր կան, ազդեցությունը մեծ է։ Օրինակ Մասաչուսեթսն է, օրինակ Նյու Ջերսին է, օրինակ Նյու Յորքն է, այնտեղ հայեր կան, այնտեղի կոնգրեսականները պրոհայկական դիրքավորում ունեն։ Օրինակ կան նահանգներ, որտեղ հայերի համայնքը փոքր է, քիչ է, այդքան էլ ազդեցիկ չէ, այդտեղ մենք շատ հարցեր չեն կարող լուծել, օրինակ Մեմֆիսում, Թենեսիում, օրինակ չկա այդպես մեծ ազդեցություն, կամ Արիզոնայում այդքան մեծ չի, համենայն դեպս դա բացատրում է նաև նրանով, որ որտեղ համայնք ունենք, այդտեղ ունենք ազդեցություն, ավելի շատ ազդեցություն ունենք դեմոկրատ նահանգներում։ Սա ընդհանուր, եթե միջավայրը փորձենք ներկայացնել այս ոլորտում։ Իդեպ մեր ուսումնասիրությունների արդյունքում մենք եթե չեմ սխալվում 7 թվականի դրությամբ էր վերջին մեր տվյալները, որ նայեցինք Ադրբեջանը 20-25 միլիոն դոլար փող է տարեկան ծախսում կամ մի քանի տարվա կտրվածքով ծախսում լոբիստական աշխատանքների վրա։ Ուրեմն լոբիստների հետ ուղիղ պայմանագրեր են կնքում, մենք ունենք նաև այդ պայմանագրերի կրկնօրինակները, ուղիղ պայմանագրեր են կնքում Միացյալ Նահանգների ուրեմն լոբիստական կազմակերպությունների հետ, Ադրբեջանի նախագահի աշխատակազմը, Միացյալ Նահանգների դեսպանությունը Վաշինգտոնում, Լոս Անջելեսում գլխավոր հյուպատոսությունը Ադրբեջանի, այսինքն բոլոր ուղղություններով փող են ծախսում եւ փորձում են իրենց շահերը մղել առաջ, ինչ որ առումով հակակշիռ ստեղծելով նաեւ հայկական լոբիստական կառույցներին։ Այս փոքր ուղղակի փորձեցի ներկայացնել դերի էությունն ու աշխատանքի սկզբունքներն ու մոտեցումները։ Կան այլ հարցեր։ Եկեք սկսենք այս կողմը ավարտենք։ Մակար Վելիքյան, համեցեք։ Շնորհակալություն, կուզենայի հենց որպես շարունակություն համայնքի հարցն ձեր կարծիքը թե ինչով է հիմա զբաղվել, ինչպիսին է օրակարգը հայկական համայնքի ցեղասպանության ճանաչումից հետո։ Շնորհակալություն, սա կարևոր հարց է, խոսեցինք առաջնահերթությունների մասին, ընդգծեցինք այն առաջնահերթությունները, որոնք որ կային, ասեմ Միացյալ Նահանգներում հայ համայնքը, եթե օրինակ վերցնենք Հայդատի գրասենյակը, ANC-ը, իր առաջնահերթությունները բնականաբար առաջին տեղում Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանության ճանաչումն էր, այդ հարցը մշտապես կար, բայց եթե նկատել եք վերջին մեկ ամսվա ընթացքում, այսինքն ապրիլի 24-ից անմիջապես հետո մոտավորապես 1 ամիս անցավ, այս ամբողջ ընթացքում հայկական համայնքը բացառապես կենտրոնացել է Արցախի վրա, մեր լոբիստները կենտրոնացել են Արցախի վրա, մի քանի օրակարգային կարևոր առաջնահերթություններ են։ Ուղիղ աջակցություն Արցախին, ուղիղ աջակցություն ֆինանսական Հայաստանի Հանրապետությանը, 907-րդ բանաձևի ուժի վերադարձ, ինչպես նաև մի շարք ուղղություններով Հայաստանին եւ Արցախին տրամադրվող օգնություն։ Իդեպ ասեմ, որ Միացյալ Նահանգները աշխարհի միակ պետությունն է, Հայաստանի Հանրապետությունից զատ, որ ուղիղ ֆինանսական աջակցություն էր ցուցաբերում Ստեփանակերտին, այնտեղ կառուցվեց խմելու ջրի ծրագիրը, ակարազերծման ծրագրեր էին այնտեղ իրականացվում, որոնց ապագան այս պայդրությամբ դեռևս պարզ չի, ամենայն դեպս այդ ծրագրերը կային։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին տրամադրվող օգնությանը կամ ընդհանրապես առաջնահերթություններին, Միացյալ Նահանգներում այս պահին շատ հնարավոր է նահանգային մակարդակով սկսել Արցախի ճանաչման process։ Շատ հնարավոր է։ Գիտեք, որ 8 նահանգ արդեն իսկ ճանաչել են Արցախի անկախությունը, ցեղասպանության ճանաչման տեսանկյունից 49 նահանգներ ճանաչել էին ցեղասպանությունը։ Սա իրավական առումով նախադեպ չէ, այսինքն իրավական առումով որևէ ճնշման մեխանիզմ չի գործադիր իշխանության վրա, բայց բարոյական տեսանկյունից եւ նախադեպային տեսանկյունից, իսկ Միացյալ Նահանգները գիտեք նախադեպային պետություն է, շատ լուրջ ճնշում է իշխանությունների վրա, այսինքն ստացվում է, որ բոլոր նահանգները համարյա ճանաչում են ցեղասպանությունը, բայց ֆեդերալ իշխանությունը չի ճանաչում, սա այդ առումով ճնշում է։ Ինչ վերաբերում է Արցախի ճանաչմանը, ապա այս պայդրությամբ կան նահանգներ, որոնք շատ այսպես ասենք ոչ դժվար աշխատանքի արդյունքում կարող են ամենատարբեր մակարդակներում նահանգապետերի կամ նահանգային օրենսդիր մարմինների մակարդակով ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այսինքն եթե մենք մեր արտաքին քաղաքականության մեջ ունենանք Արցախի ճանաչման վերաբերյալ ինչ որ դիրքորոշում,
Բնականաբար առաջին հերթին կարելի է սկսել Միացյալ Նահանգներից եւ ասեմ իդեպ դա նախադեպ է դառնում նաեւ լատինական ամերիկյան երկրների համար ես Վաշինգտոնում պարբերաբար լինում եմ, պարբերաբար հանդիպումներ եմ ունենում եւ բնականաբար այնտեղ կա դիրքորոշում կամ դիրքավորում ոչ պաշտոնական շրջանակներում, բայց ասենք օրենսդիր շրջանակներում, որոնք ասում են, որ Արցախի ճանաչման process շատ հնարավոր է սկսել, շատ հնարավոր է բանաձևեր ընդունել նաեւ կոնգրեսում, ներկայացուցիչների պալատում, բայց դրա համար Հայաստանից սիգնալներ են պետք։ Իսկ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը, ճիշտն ասած, ես չգիտեմ ինչպիսին է Արցախի հարցում, եւ ասեմ ձեզնից ոչ մեկը չգիտի ինչպիսին է դիրքորոշումը Արցախի հարցում, արդյոք գնալու ենք ճանաչման, արդյոք գնալու ենք ճանաչման այս սահմաններով, թե մինչև պատերազմի սահմանները, թե լղիմ սահմաններով, արդյոք մենք ճանաչելու ենք կամ արդյոք մենք ուրիշներից ենք խնդրելու ճանաչել անկախությունը, մենք չճանաչենք Արցախի անկախությունը։ Այսինքն դիրքորոշում չկա, ռազմավարություն չկա, մարտավարական քայլերի եւ տրամաբանական քայլերի հաջորդականություն այս պայդրությամբ դեռևս չկա։ Ամենայն դեպս մեր համայնքը, երբ որ մենակ է մնում, այսպես ասենք, Երևանից ոչ մի սիգնալ չի ստանում, ինքը փորձում է ինքնակազմակերպվել եւ ձևավորել առաջնահերթություններ, որոնք համարում է, որ սկզբունքային են, ուրեմն իրենց համար։ Սա է ամբողջ իրավիճակը։